Ինչու է թանկացել հացը Վանաձորում։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Գեգամ Գևորքյանը հայտնեց, որ իրենք հանդիպել են հաց արտադրողների հետ։ Ըստ նրա, ուսումնասիրությունը ցույց է տվել, որ հացը Վանաձորում այլ քաղաքների համեմատ ամենաէժաններից մեկն է։ Հացի թանկացման խնդիրը կապված է եղել մի շարք փաստերի հետ, որոնք այս պահին մենք ուսումնասիրում ենք։ Մի փոքր հատված կապված է եղել ալյուրի գնի հետ, մի փոքր հատված կապված է եղել հացի փաթեթավորման հետ, որովհետև այս օրերին առավել պաշտպանված փաթեթավորում են օգտագործել, բայց հիմնական պատճառը կապված է եղել սպառման ծավալների նվազման հետ, հաշվի առնելով նաև դպրոցների և մանկապարտեզների փակ լինելը, հաց արտադրողները չեն կարողացի իրացնել նաև հացը բուլկեղենի այլ տեսակները։ Ալյուրի գինն ըստ Գեգամ Գևորքյանի սկսել էր բարձրանալ մարտի 14-ից, և այդ գինը պահպանվել է մինչև մարտի 26-ը։ Ամսի 8-ի դրությամբ ունենք 5 դրամ նվազում, 290-ից դարել է 285, նախնական գինը եղել է 275։ Հացը Երևան քաղաքում խոշոր ցանցերում որևէ կերպ գինը չի փոխվել։ Ըստ Գեգամ Գևորքյանի, ապրանքի գները բարձրացել են ոչ թե կորոնավիրուսի հետևանքով, այլ որոշակի ժամանակ անց։ Ոնց կարելի է սահմանել հնդկաձավը 600 դրամ, օրինակ եթե հնդկաձավը ձեռք բերվի Ռուսաստանին դաշնությունից 700 դրամով։ Կարծում ավելի ճիշտ կլինի ասել, որ սահմանվել է որոշ ապրանքների իրացման շահութաբերության որոշակի սանդղակ, միջնորդների միջոցով մինչև հասնում էր առևտրային ցանց, գինը թանկանում էր։ Ըստ Գևորքյանի, գների բարձրացումը պայմանավորված էր նաև արտարժույթի տատանումով։ ՏՄՊՊՀ ղեկավարը հայտնեց, որ դրամի ամրապնդումը կարող է ազդել ապրանքների գների վրա։ Ապրանքների գների վրա իրապես ազդեցություն ունի նաև արտարժույթի, ինչը շատ դրամաբանական է, որտեղ ապրանքների մեծ մասը ներմուծող ապրանքները ձեռք են բերվում արտասահմանից, այդ թվում նաև Ռուսաստանի դաշնությունից, բայց դա չի նշանակում, Ռուսաստանի դաշնությունից ձեռք բերվող ապրանքները ձեռք են բերվում միայն ռուբլիով, առակը գերազանցապես խոշոր հատվածը ձեռք է բերվում դոլարով, այսինքն գերակշիռ մասը ձեռք է բերվում դոլարով, և դոլարի արտարժույթի թակացումը կարող է ազդեցություն ունենալ ապրանքի գնի վրա։ Ըստ Գեգամ Գևորքյանի ուսումնասիրության արդյունքում, եթե պարզվի, որ խոշոր տնտեսվարողները ապրանքները թանկացրել են համաճարակային իրավիճակից օգտվելով, կտուգանվեն անցած տարվա հասույթի 5-10% չափով։ Սա ըստ Գեգամ Գևորքյանի մեծ տույժ կարող է լինել այդ տնտեսվարողների համար։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։